Apelă, vopșe, mega tu talanchez. Puțe cărți ce scaral. Ce, vor te ridici scaru? Hai bana. Hai, dar să tu hai tăga ești, ce? Iană vezi, ce? Dar ce anu tornic în ce an, ascanazi an. Arzakanias ce. Tu ești hornele. Aki tăga ești. Am emat ațeli. Da, vase tăga. Poate las mai. Aici. Ce vedeți? Ինչին, բայց մեր զոհեր ենք ունեցել, տարածքներ ենք կորցրել։ Այդ հաշվի առնում ես։ Բայց տարածքը կորցրել եք, գնացեք մանեք, ինձ այս ինչ եք ուզում ախ։ Այսինքն պատերազմը զոհեր հետերեքը տարածքները, ջերմուկը, այս ամեն ինչը քեզ չի հետաքրքրում։ Ես քաղաքացիությամբ չեմ զբաղվում։ Քաղաքացիությամբ։ Լավ է, ուրիշ բան հարցնեմ։ Իսկ դու տեղյակ ես գոնե որ երթուղային տաքսիները եւ մյուս տրանսպորտը դառնում է 235 դրամ։ Ռես մտնունի ժողովուրդի չէ ես։ Ռես ուզում եք քանեք մեզ արա։ Դու ես հրաթող ապրեք կարա։ Ռինչ են կոն 30 դրամ, արա դիջեք դու կարա։ Չեմ հասկանում։ Հայտակ, հայտակ, հայտակ։ Հայտակ Փաշինջարյան Բայրաքարի։ Հենց պատերազմը բրծա մենք ինչքան հայտական կա հարաբերություններով, հավաքեց ինձ այս խմբերով դամզուլյաժը հական։ Քիեր հա, ինչի՞ չեն գալիս դիրքերը, ինչի՞ չեն գալիս դիրքերը, ստեղ է բեգե։ Բայց պատերազմ չկա, այդ մարդիկ գան ինչ անեն, այդ սահմանապահ զորքերի միջով ո՞նց գան հասնեն։ Հրա շատ հանգիստ ողանաստեր, մենք ծիծեռնակա բերդում ենք նկարում էսա։